Հասեմ օրվա խորհրդի հետ կապված մասին։ Շատ կարևոր օր է մեզի համար, 21 սեպտեմբերը, անկախության օրն է։ Մենք պետք է զորավի գանքնինք անկախության գաղափարի, որովհետև Հայաստանը պետք է ոչ միայն անկախ պետականություն բախվի, իբրև երգիր, բայց պետք է հզոր պետություն, հզոր անկախություն, և պետք է նաև իբրև ապակաձեռնարկիր երևակայենք, որ անկախությունը պետք է բոլորին հավաքի, համահայկական գաղափար դառնա, և Սփյուռքը ու Արցախը ու Հայաստանը միանան, վերամիանան, իբրև իրականություն, իբրև գաղափար և իբրև ապակայի սկզբունք։ Սփյուռքի հետ մեզ միացնում է հայրենիքը, իսկ Փաշինյանի թեզերը հայրենիքի և հայրենասիրության վերաբերյալ վերջին վստահաբար լսել եք, ինչ կարող եք ասել։ Մենք պետք է համոզենք Հայաստանի ժողովուրդը, որ միայն ազգի գաղափարը կգրնա բրգել երկիրը և կգրնա զորացնել այսին Հայաստանը, հայրենիքը։ Մենք այդ բոլոր իրականությունները, որ կդգարացնեն Հայաստանը, որ կդգարացնեն հայ ազգը, պետք է պայքարենք իրենց դեմ, ուրիշ ջարդ չի գա։ Մենք այսօր այդպիսի վիճակի մեջ ենք, որ մենք պետք է աշխարհին, որ զորացնենք Հայաստանը և զորացնենք հայկական աշխարհը, զորացնենք համահայկական գողմը, և այդ բոլոր թեզերը և աշխարհանքները, որ գերտան այս գաղափարի դեմ, մենք պետք է պայքարենք։ Որը պետք է լինի Սփյուռքի դերը, ինչ պետք է լինի։ Սփյուռքը պետք է մասնակցի Հայաստանի անկախության հզորացման։ Սփյուռքը մաս կգազմի ազգին, մինչև որ չհասկանանք, որ ազգը միակ լուծումն է, որպեսզի մենք ուժեղանանք, որպեսզի Հայաստանը իբրև երկիր ուժեղանա, եթե չենք հասկանա, կգործընծնենք։ Սփյուռքը պետք է հարկվի իբրև հայ ազգի կարևոր մասը։ Սփյուռքը և Արցախը և Արցախի գաղափարը մենք պետք է չհրաժարենք Արցախի գաղափարին, և արցախցիները, սփյուռքահայերը և Հայաստանի ժողովուրդը պետք է իսկապես միանան Հայաստանի անկախության հզորացման գաղափարի շուրջ։ Միանան հզորացման ճանապարհն ինչպես եք տեսնում։ Միանան, որպեսզի հզոր Հայաստան գերտենք, որովհետև Սփյուռքը մաս կգազմի հայրենիքի։ Այս իշխանությամբ հնարավոր է միացումը ստացվելու, թե չէ։ Պաստ դրվեցա, որ այս իշխանությունը աշխարհան կդանի դեպի Հայաստանի դգարացումը, և դգարացնելով Սփյուռքը, փորձելով բաժնել Սփյուռքը, այսինքն այդպիսի վերաբերմունք ունենալ արցախցիներու դեմ, արդեն գազմագերբերով Արցախի դեպի Ադրբեջան բանը, այսինքն այս իշխանությունը կդգարացնի իսկապես հայկական աշխարհը։ Այն պարոն Փափազյանները, ովքեր պարբերաբար Արցախի հարցը պահել են ուշադրության կենտրոնում, ընդհանրապես հայկական հարցը պահել են իրենց ուշադրության կենտրոնում, հայտնվում էին Թիրախում, այդ թվում դուք տևական ժամանակ ձեր մուտքը Հայաստան արգելված էր, դա ինչ խոչընդոտներ էր ստեղծել ձեզ համար, նկատի չունեմ միայն ֆիզիկական խոչընդոտը, այլ ինչ խոչընդոտներ էր ստեղծում հայկական հարցը ավելի այսպես մեծ հարթակներում բարձրաձայնելու համար, և այդ քաղաքականությունը շարունակվում է, որովհետև ճիշտ է, դուք հիմա արդեն հնարավորություն ունեք գալու, բայց կան այլ գործիչներ, որոնք չունեն։ Ճիշտ է, ես առաջինը եղա, որ արգելվեցա, բայց ունենք քանի մի ընկերներ Հոլանդա, Ֆրանսա, Միացյալ Նահանգներ, որ արգելվեցան իրենքալ, որովհետև Նիկոլ Փաշինյանը չանտուժեր, որ Սփյուռքի մեջ ընդդիմադիր ուժեր կարողանան արտահայտվել, այսինքն մեծ սխալ գնե, որովհետև ինքը, որ եկավ ձանձանելով ազատության և ժողովրդավարության թրոշակը, պաստ տվավ, որ չանտուժեր, այսինքն դարբերությունները, և ասիգալ փորձ մնի դգարացնել Սփյուռքը, ինչ որ սխալ է, այսինքն ինքը իբրև Հայաստանի ղեկավար բարդական է աշխատանք դանել, որպեսզի զորացնի հայկական աշխարհը, եթե չներ դա,
նշանակում է, որ ուրիշ ծրագիր ունի, որովհետև ոչ է ղեկավար Հայաստանի գլուխը, պիտի մտածի համախմբել Սփյուռքը, համախմբել Արցախը, համախմբել Հայաստանի ժողովուրդը. Ինքը բոլորովին հագարակը գրավ, Սփյուռքի մեջ ստեղծեց զադումներ, Հայաստանի մեջ ժողովուրդը բաժնված է, սև ու սպիտակները, թուրսի և ներսիցը, էլիտա և ժողովուրդ, ուրեմն այս աշխարհանքը, որ գտանե դգարացնելու, անպայման գիտակցապար գտանե։ Չեմ հավատար, որ ինքը հիմար մեկը լա, ինքը խելացի ղեկավար է և ունի իր նպատակները, իր ծրագիրը, որ այն է դգարացնել ուրեմն հայկական կողմը։ Եթե Հայաստանի ժողովուրդը և ընդհանրապես հայ ժողովուրդը չհասկանարացի գա, մենք պետք է շարունակենք բացատրել, մեր բարդականությունն է բացատրել, որ այս իշխանությունների օրով Հայաստանը կդգարանա և ընդհանրապես հայական աշխարհը կդգարանա։ Փորձում են ցույց տալ, որ արտաքին հավասարակշռված քաղաքականություն են փորձում վարել, այդ թվում նաև Ֆրանսիայի հետ հարաբերություններն են իրենց դիտարկումներով ընդլայնում, նույն զենքի հետ մատակարարումների հետ կապված հարցը։ Ընդհանրապես ֆրանսիական կողմը, քանի որ դուք սրտ կապեր ունեք նաև, դիտակցում է ինչպիսի իշխանության հետ գործունի, Հայաստանի ինչպիսի իշխանության հետ գործունի։ Ֆրանսան մենք կաչարեցինք Ֆրանսային, որ Ֆրանսան զորացնե իր գաբերը Հայաստանի հետ, այսինքն ոչ միայն այս վերջին դարիներու ընթացքին, բայց քանի մտածնյակ դարի է, որ մենք աշխատինք Սփյուռքի մեջ ամեն դեպքում, և ես գրնամ պաստել նաև Ֆրանսայի մեջ, որպեսզի Ֆրանսան լուրջ գործընկեր լա Հայաստանին, և հաջողացենք, և ոչևէ կառավարության, ոչևէ ֆրանսական կառավարություն այսօր կշարունակե իր զորակցությունը ոչևէ Հայաստանի կառավարության օգտին, ասիկա հստակ է, այսինքն Նիկոլ Պաշինյանի աշխարհանքով չէ, հայկական Սփյուռքը իր տերը, իր աշխարհանքը դարած է, և պետք է օգտագործել հայկական Սփյուռքը իբրև անբաշտոն դիվանագիտություն, այս եղածենք մենք դարիներու ընթացքին, և պետք է շարունակենք ի նպաստ Հայաստանի պետականության, ի նպաստ Հայաստանի ժողովրդի։ Գիտեք, ռեժիմները գուկան երտան, այդպես, ուրեմն ռեժիմի թեմ ենք, բայց Հայաստանի անկախ պետականության գողքին ենք, Հայաստանի ժողովրդի գողքին ենք, ի նպաստ ժողովրդի, ի նպաստ երկրի, մենք կշարունակենք աշխատանքները։ Մենք Ֆրանսան դարձուցինք իսկապես լուրջ գործընկեր, և ասիկա պետք է նշել, շատ թրագան է, Ֆրանսան կշարունակե ոչ միայն այսին Հայաստանի գողքին, բայց նաև Արցախի հարցով, այսին Արցախի հարցով Ֆրանսան ուժեղ ձևով հայտարարե, որ պետք է ապահովել արցախցիներու վերադարձի իրավունքը, անշուշտ ապահով կոնտեքստի մեջ, ուրեմն պետք է շարունակել միջազգային օրեն Սփյուռքը, պետք է շարունակե իր աշխատանքը դանել, բայց որպեսզի Սփյուռքը կարողանա աշխուժ ձևով դանել, պետք չէ դգարացնել Սփյուռքին, ինչ որ գնե թշպախտապար Նիկոլ Փաշինյանը։